դոլարից հրաժարվենք, ռուբլով առևտուրանենք։ ԵՏՄ անդամ երկրներին արված Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի այս առաջարկը հակասական արձագանքներ առաջացրեց։ Ոմանք անիրատեսորեն մոտեցան այս առաջարկին, մյուսներն էլ հրաշալի գաղափար համարեցին։ ԱԺ-ի պատգամավոր Միքայել Մելքումյանը կողմ է առաջարկին ու դրա համար իր պատճառներն ունի։ Ես միանշանակ կողմ եմ, որովհետև եթե մենք ռուսական ռուբլով չանենք կամ մի ինչ-որ համարժեք ռուբլով, որը եվրասիական տնտեսական միության արժույթն է լինելու, մենք դժում ենք։ Այս նույն գազի սակագինը, էլեկտրաէներգիան դրանից բխող, այդ բոլորը բխում է այդ ամեն ինչից։ Սակայն պատգամավորը կարծում է, որ առևտրի ավելի լայն շրջանակներում տարբերություններ կլինեն ներկրումների ու արտահանումների դիմաց վճարումների դեպքում։ Ուրեմն գինի, կոնյակ եւ այլ գյուղատնտեսական մթերքներ արտահանող տնտեսվարող սուբյեկտները պրոբլեմ ունեն այսօր, որոնց արտադրանքի դիմաց դրսում վճարում են Ռուսաստանում ռուբլով, որը իրաց ձեռք չի տալիս։ Այս դեպքում շատ կոնկրետ հաշվարկներ են պետք՝ շահերի համընկնում ու խելացի դիտարկում։ Ասենք կարող հաշվարկ անենք, տեսնենք, որ հայկական կոնյակը կամ գինին մարժան այնքան փոքրացել է շահույթը, մնացել է 2-3%։ Հիմա ձեռնտու է այդ համակարգով աշխատել, թե չէ։ Ուրեմն ինչ պետք է անենք։ Այսինքն այս բոլորը խնդիրներ են, որոնք որ պետք է խորհրդակցելով մեր գործարարների հետ հասկանանք այդ մարժան եւ Ռուսաստանում շուկայում ստեղծված վիճակը։ Այս ամենի հետ մեկտեղ պետք է երկու բան հաշվի առնել, թե որքանով է նոր անցումը հակասում մեր քաղաքական ինքնիշխանության գործառույթների իրականացմանը, եւ երկրորդ, ինչպես այն համադրվում Եվրամիության եւ այլ երկրների հետ մեր հարաբերություններին։ Որտեւ ինչքան էլ առանձին վերցրած, այսօր տեսեք, Ռուսաստանը, եթե նախկինում 24.5% էր ամենամեծ մեր գոյ, այսօր իջել է, կարծեմ 12-14% է։ Փոքրացել է առևտրաշրջանը, այսօր Չինաստանն է դուրս եկել առաջի տեղ, իսկ ընդհանուր առմամբ Եվրամիությունն է։ Մենք պետք է կարողանանք համակցված այդ վճարահաշվարկային ռեժիմները անպայման իրականացնել։